Մոնթեն ինձ բերել է Լունա Պարկ։ Իհարկե, Զերոյի հերթական նկարահանումների համար է բերել, որովհետև այսօր Զերոյի կողմից Մոնթեն ա նվիրելու այն iPhone 17-ը մեր հերթական հաջողակ հաճախորդին, պատվիրատուին։ Դե, գնացինք։ Ահա, Մովսես Խորենացի 13, կենտրոն, ընդունեցի։ Հաջողակ ջան, սպասիր, գալիս ենք։ Բարև ձեզ։ Մենք պետք է իջնեինք, որ դուք նոր գնայիք։ Ձեր անունը կասեք։ Անուշ։ Անուշ ջան, երկար ժամանակ է, որ օգտվում եք մեր ծառայությունից։ Չէ, այդքան էլ երկար չէ։ Գոհ եք։ Գոհ եմ։ Իսկ տեղյակ եք մեր անակնկալներից։ Երեխաս ասել էր։ Ինչ ա ասել։ Զեբրային տեսել էր, ասել էր իրանից կօգտվես։ Որ։ Որ շահեմ, հեռախոս։ Հեռախոս։ Շահել եք ձեր բալիկին, Մոնթեն իմ բալիկն ա, փոխանցիր։ Շնորհավորում ենք ձեզ, ձեր զգացողությունների մասին մի փոքր։ Զգացված եմ, կանաչ երթ։ Կանաչ երթ մեր բոլոր հետևորդներին, մեր հաճախորդներին, այո։ Հա։ Սա ձեր կամ ձեր բալիկի iPhone 17-ը Zero-ի կողմից։ Շնորհակալ։ Երևի թողնեմ երեխան բացի, Խնդիր չկա։ որովհետև ինքն է սպասում։ Խնդիր չկա։ Կատակ է կանում։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Stay tuned ձեզ։ Հիշիր, ինչքան ակտիվ լինես Zero-ում, այնքան մոտ ես հաղթանակին։ Չէ՞ Մոնթ։